ինչ է կատարվում սահմաններին։ Կարծեմ դուք արդեն բացատրեցիք շատ ամփոփ կատարյալ կերպով, ավելացնելու բան չունեմ։ Մեզ անականությամբ նախընտրական այս փուլի ինչ-որ աշխատանք, այսինքն մեկը մյուսին փորձում է գերազանցություն ապացուցել, հիմա Բայդենը կամ Թրամփը, նաև հրախում ունեն, այսպես ասած, այդ իրենց ընտրազանգվածը, որը կա, բայց այն, որ այդ անօրինական իմիգրացիան լուրջ խնդիր ա ստեղծել Միացյալ Նահանգների համար, կարծում եմ դուք էլ էստեղ ապրում եք, ես էլ ապրում եմ, դա բոլորի համար հայրենակիցներն են օգտվում այդ իրավիճակից, բազմաթիվ հայեր, մենք տեսնում ենք գալիս են, չէ, այս հետ նույն ճանապարհով։ Այո, թե կարելի է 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 կարելի Ես կարծում եմ, որ պիտի սպասենք, տեսնենք ինչ ա լինում, ինչպես դուք ասեցիք, այսինքն այդ անջատողական, որից է քայլ չեմ կարծում Միացյալ Նահանգներում արդյունավետ լինի կամ կարողանա արդյունքի հասնել, բայց այն, որ լուրջ խնդիրներ ա ստեղծելու, բնականաբար դա կարծում եմ այո։ Այո, այո, նաև կրիմինալի աճ է նկատվում ամեն այսպես ներհոսքի դեպքում։ Հիմա խոսենք այն Միացյալ Նահանգների նախընտրական Միացյալ Նահանգների, տեսեք մեր Եվրոպահայ հայրենակիցները Արցախի հարցով բավականին ակտիվ են հիմա, ակցիաներ են կազմակերպել, ամերիկայությունը կարծես թե լռել է, այսինքն ինչ-որ գործընթացներ գնում են, թե չէ հայ դատի գրասենյակները, մյուս ազգային կառույցները, ինչ է արվում, ինչ տեղեկություններ ունեք։ Ես այդքան մանրամասնությունը չեմ տիրապետում, բայց կարող եմ վստահեցնել, որ այդպես չի, որ անտեսված դենի, այսինքն մեր այստեղի կառույցների կողմից Արցախի հարցը, եւ չնայած դուք գիտեք, որ հայ դատի հանձնախմբերը համաշխարհային առումով ցանցային կերպով են աշխատում, այսինքն եվրոպական երկրներում այդ աշխատանքը սկսվել է, բնականաբար այդ աշխատանքը նաեւ ասենք Միացյալ Նահանգներում է լինելով միջնարարվելքում մի քիչ համապատակումներ կամ ցույցեր բաներ անցկացնելու հասկանալի է, ոչ այդ ձևաչափով կարելի է այնտեղ պայքար տանել, բայց ես կարծում եմ, որ նաեւ այստեղ մեկ է ցույցերի ականատեսը կլինենք, հիմա երբ ինչ ձևաչափով հավանաբար ինչ-որ համար արդեն ցույցերի ժամանակը չի, որտեղ ցույցերի ժամանակ մենք գնում ենք իրենց դուռը, հիմա ընտրությունները իրենք են գալիս մեր դուռը։ Հիմա խոսենք հենց այդ նկատի առնելով այս աշխատանքը կարևոր, որտեղ Եվրոպայում են նաև ընտրությունները սպասվում, տարբեր երկրներում կան, եւ այդ ընտրությունները լավ առիթ է, որպեսզի դու կարողանաս Արցախի հարցը բարձրացնելով նաև ինչ որ խնդիրներ կարողանաս ինքդ ձայն տալու դիմաց Արցախի հարցի խնդիրը դնես եվրոպական երկրների ղեկավարների դիմաց իրանցից ինչ որ հայտարարություններ ստանան։ Այդ առումով կարևոր է, եւ ես կարծում եմ նաեւ նկատի արդելով Միացյալ Նահանգներում սպասվող ընտրությունները տարեվերջին, մեզ հավանականությամբ մենք նաեւ այստեղ այդ շարժման ականատեսը կլինենք, բայց ես կարծում եմ պիտի մի քիչ համբերող լինենք, երբ ինչպես կլինի, ես հիմա դժվարանում եմ հստակ թվակալ կամ ձևաչափ ասել, բայց վստահում եմ, որ Միացյալ Նահանգներում մեր ամերիկահայեր անտարբեր չեն Արցախի հարցի կապակցությամբ, իրենց աշխատանքի հիմա տանում են, այսինքն օժանդակություններ ավարտելու Արցախայության կապակցությամբ կողմնակի աշխատանքներ կան, բայց ցույցերի առումով ես կարծում եմ պիտի սպասենք հայտարարությունների։ Այո, հիմա ընտրությունների մասին, ինչպես կողմնորոշվել, գիտեք, փորձը ցույց է տալիս, որ մենք գնում ենք մի քաղաքական գործչի հետևից, ով որ լավ սիրուն այդպես ելույթներ ա ունենանում եւ այլ եւ այլն, հետո հայտնվում ենք քծվացի կարգի ներողություն այդ բառի համար, քծվացի կարգի, այսինքն մեզ օգտագործեցին, մեր ձայները տվեցինք, հետո ոչինչ չարեցին, ընդամենը այսպես բարոյախրատական եւ այլը կոչեր Ադրբեջանին եւ այլը, մենք տեսանք վերջին քանի տարիների ընթացքում, ինչպես պետք է կողմնորոշվի հայամենքը։ Տեսեք, խնդիրը կուսակցական խնդիրները չեն, գիտեք, մենք որը կուսակցություն, որ տեխնատուրին էլ որ պաշտպանենք, այսինքն ամեն դեպքում խնդիրը նույնն է լինում, օրինակիաբար Թրամփի ժամանակ եթե հիշեք 44 օրյայի պատերազմը տեղին եսավ եւ լրիվորեն անտեսվեց 44 օրյայի պատերազմի ընթացքում, որից այդպես շատ կոշտ արձական չեղան, եթե հիշեք այդ ժամանակաշրջանում հայ ամերիկյան հարաբերությունները ցածր մակարդակում էին, նույնիսկ արտաքին գործերի մակարդակում շփումները չկային Հայաստանի եւ Միացյալ Նահանգների միջեւ, Բայդենի ժամանակաշրջանում ամբողջ Արցախը հանձնվեց, այսինքն դեմոկրատների իշխանության չէ, այսինքն վերջնաշով նույնն է, այսինքն այդպես հույս կապես, օրինակ եթե սրան պաշտպանես, մենք սրա մեկ այս կուսակցության օրոք մենք կարող ենք ինչ-որ սկա ձեռբերումներ ունենանք, ես կարծում եմ շատ այսպես ասած պարզամտություն կլինի, բայց այնուամենայնիվ պիտի փորձենք հասկանալ, որ որտեղ է մեր շահը, որտեղ կարող ենք Հայաստանի համար ավելի արդյունավետ դիրքորոշումներ ստանալ եւ այդ դիրքորոշումների վրա հիմնվենք։ Վերջին աշխով միայն ամեն ինչն էլ մեզանից կախված չէ, այսինքն ամերիկայության ձայնը չի, նաև աշխարհակաղակական հարցերը կան, նաև Հայաստան-Միացյալ Նահանգներ հարաբերությունների հարցը կան, ցավոք սրտի այսօրվա իրավիճակը, որ Հայաստանում ստեղծված Հայաստանի իշխանությունների թույլ դիրքերը կան, որից ասելիք ցավոք սրտի այսօրվա իշխանությունները միջազգային առումով չունեն, որ դա նաև հիմք ծառայելով հնարավոր լինի սփյուռքայության համար կամ ամերիկայության համար, դա
հիմք ընդունելով ինչ որ պահանջներ ներկայացնել։ Հիմա միայն ամերիկայությունն է իր պահանջներն ա, որ պետք է դնի։ Ես կարծում եմ պետք է սպասենք, տեսենք ինչպես է դիրքորոշվում ամերիկայությունը առաջիկա ընտրությունների ժամանակ, եւ ես հույսում եմ, որ դիրքորոշումը ճիշտ կլինի, մենք ամենաառավելագույնը կարողանանք ձեռք բերել։ Հայ տեխնացումներ կան, հետևում եք դրանց ընդհանրապայքարին։ Եվ լոկաուտ, այսպես քաղաքային իշխանությունների համար պայքարում, եւ նաեւ մի փոքր ավելի բարձր, ասենք նահանգային։ Դրանից բարձր մենք չունենք հայ տեխնացու, որ օրինակ կոնգրեսի համար մրցակ պայքար մտնի։ Մասամբ հետևում եմ շատ ես, չեմ կարող իմաստը տալ, բայց ամեն դեպքում այո, որպես ամերիկայի քաղաքացի բնականաբար պիտի ձայնը ստամ, պիտի քվարկեմ, հետևում եմ, ուզում եմ տեսեմ հովանավորությունը, աջակցությունները որտեղ է լինում, խորցեմ դիրքորոշվել։ Քանի որ Հայաստանից խոսեցիք, ուզում եմ մի շատ ցավոտ հարցի մասին։ Տեսեք, քիչ առաջ մենք խոսում ենք հայ ժողովրդի, հայոց պատմությունը փոխում են Հայաստանի պատմությունը եւ այլն, եւ նաեւ օրերս խոսում էին նաեւ սահմանադրական փոփոխությունների մասին։ Ինչ միտումներ եք տեսնում։ Եւ դա ինչ որ առումով նաեւ Սփյուռքին է վերաբերվում, եկեղեցուն է վերաբերվում, սահմանադրական փոփոխությունները կոնկրետ համոզված եմ նաև այդ դասագրքային փոփոխությունները բերելու են նաև եկեղեցու դերինասեմացմանը կամ եւ նաև Սփյուռքն է մի ինչ որ կերպ հայտնվելու ոչ մի տեղ, հա, այդպես ասենք։ Թե սրանք առանձին թեմաներ են, այսինքն սահմանադրություն, հայոց պատմություն, դասագրքեր, բայց այդ ամբողջը նաև փոխկապակցված են միմյանց հետ, այո։ Ես կարծում եմ պրոֆեսոր Աշոտ Մելքոնյանը շատ հակիր բացատրեց ամեն ինչը, ավելորդ դրանից հետո խոսել, որից է այս թեմայի մասին անդրադառնալ հայոց պատմություն, Հայաստանի պատմություն, բայց քիչ անց նաև ձեր եթերում այստեղ վերացակվեց այդ քարտեզը, մենք տեսանք Թուրքիայի այդ քարտեզը, որ կա, շատ հետաքրքիր է, որ մեր պարագային փորձ է կատարվում վերաշարադրել մեր պատմությունը, մեր ամբողջ, այսինքն հայոց պատմությունը, փառահեղ անցյալը սահմանափակել Հայաստանի Հանրապետության մեր այսօրվա այդ փոքր քառակուսի կիլոմետրերով, իսկ դրան զուգահեռ ճիշտ հակառակը Թուրքիան փորձում է իր պատմությունը կամ իր աշխարհագրությունը ընդլայնել եւ այդպեսի համար վերաշարադրելով իր պատմությունը։ Այդ երկու գործընթացների մեջ ապ տեսնում եք։ Ինչքան մեր են փոքրացնում, իրենց են սկսում մեծացնել։ Շատ բարձր ավոր կապ կա, այսինքն դրանց զուգադիպությունը, դրանց միաժամանակ դուրս գալը, հրապարակնետվելը պատահականություն չեն եւ այս ամբողջը նոր չի սկսվել, այսինքն շատեր ասում են հիմա պարտություն կդրեց, պատերազմում պարտություն կրեցինք, Արցախը անձնեցինք, դրա արդյունքում այս ամբողջը ձևավորվել։ Բայց նոր չի, գիտեք, եթե հիշեք 2019 թվականից էր այս չափորոշիչների հարցը դրված, այսինքն դեռ Արցախի պատերազմ չկար, մենք ամբողջ Արցախի վրա վերահսկողություն ունենք, չենք էլ պատկերացնում մի օր, որ մենք հայտնվելու ենք այսօրվա վիճակի մեջ։ Բայց արդեն իսկ այդ չափորոշիչների հարցը այս իշխանությունները դրել էին եւ խոսում էին։ Այս խնդրի ամբողջ հիմքը դրվել է այն ժամանակ, երբ ասենք Մարիա Կարապետյաններ, Արսեն Խարատյաններ, Արադ Միրզոյաններ, դրանք բոլորը թուրք պատմաբանների հետ մեր հայոց պատմությունն էին քննարկում, շատ փաստեր են, որոնք գոյություն ունեն։ Այսինքն ամբողջը սկսվել է այդ շրջանից, եւ հիմա մենք դրանց ցավոք սրտի պատուգներն ենք, որ հիմա քաղում ենք բացասական առումով հայոց պատմությունը փոխել, դարձնել Հայաստանի պատմություն, ես ինչ գիտեմ, Արարատ լեռը հանել, հայոց հայրենիքի պետություն, գիտեք այդ ձևակերպումները, որ Նիկոլ Փաշինյան տալիս է։ Իվս ամբողջը, գիտեք, մեզ ազգ լինելու, ժողովուրդ լինելու, զրկելու եւ սահմանափակելու նպատակ ունի հենց այդ փոքր սահմանների մեջ, որ եղի Հայաստանում գծված է, ինչքան էլ հնարավոր է դեռ այս սահմանները մի քիչ ավելի փոքրացնելու եւ սեղմելու, մեզ դարձնելու մի հատ կցորդ պետություն Թուրքիային, Ադրբեջանին, որից հետո իրենք պետք է որոշեն մենք ինչ ունենանք, ինչ չունենանք, ինչքան զսպառազինություն ունենանք։ Ես չեմ բացառում, նայ վաղ միշտ իրենք որոշեն ով է լինելու Հայաստանի վարչապետը, իրենց ցանկությամբ պետք է այդ մարդը նշանակվի, այսինքն եթե այսպես որ գնում ենք, հայացքները ինչպիսի հայացքներ ունի օրինակ Թուրքիայի նկատմամբ։ Այո, բնական է ռևանշիստա լինելու, իրենց ասելով թե լինելու այսպես ասած հաշտա լինելու Թուրքիայի հետ, իրենք պետք է համաձայնություն տան, հետո այդ մարդը գա իշխանության, թե Նիկոլի դեպքում բացառված չի, որ նախապես արդեն իսկ դա եղել է։ Մենք այս նման իրավիճակում ենք անունից կարծում ես ամբողջը պետք է մի հատ ընդհանուր համատեքստում նայել։ Նաև սահմանադրական փոփոխությունները հենց միտված են դրան, այսինքն մեզ զրկելու մեր արժանապատվությունից եւ աշխարհին հասկացնել այդպիսի մի հատ տպավորություն ստել, որ տեսեք այս ժողովուրդ ինչպեսի ժողովուրդ է դառել, որ մենք նույնիսկ իրենց մայր օրենքն ենք թելադրում իրենց, այսինքն թուրք Ադրբեջանի եւ Թուրքիայի պահանջով մենք մեր մայր օրենքն ենք հիմա Նիկոլի Փաշինյանի անձնարարությամբ ուզում փոխել, քանի որ նրանք այդպես են ցանկանում։ Փաստորեն մեր դարավոր ճշտամին մեզի թելադրումը, թե ինչպես պետք է մեր սահմանադրությունը գրվի, մեր պատմությունը գրվի, ինչպես պետք է մենք պաշտպանվենք իր դիմաց։ Իրապես ծիծաղելի պայմաններում են գտնում, կարծում եմ դրսից նայողը անպայմանորեն մեր այսօրվա իրավիճակի վրա ծիծաղում։ Հիմա տեսեք, ունենք Հայաստան ժողովուրդ, որը լուրը չի պայքարում, արցախցիները, որը հայտնվել են Հայաստանում լուրը, Սփյուռք լուրը,
Եվ նման պայմաններում Նիկոլ Փաշինյանը կարող է անցկացնել ամեն ինչ, ինչ որ ցանկանա։ Ըստ ձեզ, եթե սահմանադրությունը, այսինքն եթե չէ, հասկացանք, որ արդեն գնում է դրան, կարող է հեշտությամբ անցնել, թե այնուամենայնիվ կլինի դիմադրություն։ Եթե սահմանադրության հարցը մի քիչ երկար գործընթաց, այսինքն այդպես չի 1-2 օրվա կամ ամսվա աշխատանք չի, հիմա վերցնես մեծ նոր սահմանադրություն, գրես Վաղնետանես հանրակրվի, այսինքն գործընթաց ամեն դեպքում այս օրինական առումով, եթե նկատի առնենք, ամիսներով տարվող աշխատանք է։ Ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանին պահանջվել էր, որպեսզի այդ հայտարարությունը կատարեր, որպես նախապայման, ասենք խաղաղության համաձայնագիր։ Եթե տեսեք վերջին շրջանում ինքը անցած 1 տարվա կտրվածքով, եթե նայեք, արդեն հենց այդ հայտարարություններով բազմաթիվ նախապայմաններ է կատարել, ասենք Թուրքիայի։ Սկզնական փուլում, ասենք շուտ 1 տարի առաջ, որ ԱՅՈ-ն առաջին անգամ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչեց, Արցախը ներառյալ, որոշված էր, որ Ադրբեջանը փոխադարձաբար մերը ճանաչի, չճանաչեցի։ Մի քանի օր առաջ արդեն Ադրբեջանի մյուս պահանջին կկատարեց, իր համաձայնությունը տվեց, որպեսզի մեր իբրև որպես առաջարկ ներկայացրեց, որ մեր սպառազինության վրա վերահսկողություն ունենա Ադրբեջանը, մենք էլ իրենց ունենանք, նույն ձևաչափով, որ ասիկա տարածքային ամբողջականության դեպքում եղավ, պարզա, որ իրենք մերը կվերահսկեն եւ ցույց են տա, որ մենք իրենցը վերահսկենք, այդպիսով էլ կգինա Թուրքիայի այդ պահանջը կատարված կլինի։ Մյուս պահանջը, որ միշտ էլ դրված ա եղել, ասիկա Թուրքիայի կողմից էր եղել, Ադրբեջանի կողմից էր եղել, մեր համանդրության փոփոխությունը այն խնդրահարույց կետերը, որ իրենց տեսակետից խնդրահարույց էր անց համար դա անելնա, այդ հայտարարությունները իման Նիկոլ Փաշինյանից փաստորեն ստացան, որ մենք արդեն գնալու ենք այդ փուլին եւ դա էլ կկատարելու ենք։ Մի տեսակ նախապայմանները բանավոր կերպով համաձայնություն տանն է, հետո փուլ-փուլ գործնականում դրանք փորձելու են իրականացնել։ Շատ լավ, Երևանից ձեզ հարցում եմ, գործընկերները համեցեք։ Բարո ձեզ։ Ողջունում եմ Ռոբերտ ջան ձեզ մեր եթերում։ Մի հատ այսպեսի հարց եմ ուզում տամ, շատերը Հայաստանում չեն հասկանում, մեզ ինչ օգուտ Տրամպը կընտրվի, թե Բայդենը կմնա, որովհետև օրինակ Ռուսաստանին պարզ է ինչի համար է պետք, որ Տրամպը ընտրվի, ինքը առնվազն Բայդենի հետ լավ հարաբերությունների մեջ չի եւ հույս ունի, որ Տրամպը իզոլյացիոնիզմից ելնելով Ուկրաինա այլևս գումարներ եւ զենք չի ուղարկի։ Ես ունեմ հասկանամ, ես ինչքան գիտեմ, հա, նույն Տրամպը էլի բավականին մոտ ընկեր է Իսրայելին, որը այսպես ասենք, թիվ 1, այսպես ասենք, ջուր պղտորողն է այս տարածաշրջանում եւ նույնիսկ ավելի մոտ, քան նույն դեմոկրատական կուսակցությունը։ Մենք ինչ սպասենք, որովհետեւ նույն Տրամպի օգնական անվտանգության գծով Բոլտոնը հենց ինքը եկավ այդ ճանապարհային քարտեզը դրեց Նիկոլ Փաշինյանի առջև, որը նա, այսպես ասած, հաջողությամբ ցավոք սրտի կատարում է։ Այսինքն մենք ինչ-որ սպասելիքներ ունենք, որ մեր գործերը կլավանա, թե մնալու է այնպես, ինչպես կա, կամ գուցե ավելի կվատանա։ Ես չեմ կարծում, որ ուրիշը բան, այսինքն բնականաբար Թրամփին ընտրվելով իրավիճակը մեկի ծրվելու ամերիկապահության, որտեղ վերջնաշխարհում ինքներդ գիտեք, որ Թրամփը կոչտ դիկորոշում ունի տարածաշրջանի կապակցության, հատկապես Իրանի կապակցության մեջ դիկորոշումներով կոչտա, եւ այդ կոչտ դիկորոշումները բնականաբար նաեւ ինչ որ կերպով անուղակի կերպով ազդելու է, ասենք, մեր Հայաստանի անվտանգության վրա, որտեղ վերջնաշխարհում ինչ որ մեկ շրջանակ կամ ինչ որ չափով մեկ մեր անվտանգությունը այսօր կապում ենք նաև Իրանի գործոնի հետ, որ գոյություն ունի, եթե ինչ-որ մեկը կարողացենք ինչ որ կերպով Սյունիկը պահել այդ կապակցությամբ, զսպել Ադրբեջանին, խոշոր տոկոսով Իրանի դերակատարությունը, հզորությունը այդ կապակցությամբ դերակատար ա եղել, եւ բոլորս գիտենք, որ այսինքն Թրամփ ինչպես ա տրամադրված եղել Իրանի կապակցությամբ, ինչպես դուք նշեցիք Ջան Բոլտոնի տեսակետը, առաջին անգամ նրանք են եկան Հայաստանում Իրանի դեմ հայտարարություններ կատարեցին։ Թրամփի ընտրվելու դեպքում ես կարծում եմ իրավիճակը նաև մեզ համար ավելի է լրջանալու, բայց ցավոք սրտի այսօրվա իրավիճակով էլ որ կա, ես չեմ էլ պատկերացնում Բայդենի դեպքում մենք ինչ ենք շահելու, այսինքն շատ ցավալի վիճակ է, որ ոչ կարելի է հույս կապել Բայդենի իշխանության հետ, ոչ Թրամփի իշխանության հետ, երկուսի դեպքում էլ ես քիչ առաջ ասացի Արթուր Եզրուսյանին, որ մենք ցավոք սրտի նույն իրավիճակում ենք հանդիպել, որտեղ չունենք իշխանություն, որը կարողանում է իր ունեցած հնարավորությունները կկարողանա դրանք գործարկել, թանկ ծախել, ասենք միշտ որ բաներ ձերկվել է դրա դիմաց միացյալ նահանգներից իր դիրքորոշումներով, իր աշխատանքով, այսպես ներկայությամբ, ցավոք սրտի մենք վերածվել ենք թույլ պետության, որի ձեռքում ոչինչ չունի Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք։ Նախ կարծում եմ մենք մեր իշխանությունները պետք է ունենան հզորություն, կարողանան ունենալ ինչ որ բան ներկայացնելիք եւ հետո ակնկալել, որ տեսենք հիմա դիմացի պետությունը այդ դրա դիմաց մեզ ինչ է տալ, հիմա կուզի Թրամփը լինի, կուզի Բայդենը լինի, որովհետեւ ուրիշ մեկը լինի, կարծում եմ իրավիճակը